Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցած աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ զեկուցվել է, որ 2015 թվականին մայրաքաղաքում կանաչ տարածքների ընդլայնման, անտարային գոտիների և նոր այգի պուրակների ստեղծման նպատակով կատարվել են համապատասխան ուսումնասիրություններ, որից ելնելով ներկայացվել են ավելի քան 4 տասնյակ նոր տարածքների ստեղծման և վերականգնման առաջարկներ։ Անդրադառնալով աշնանային առաջիկա շաբաթօրյակի և ծառատունկի պատշաճ կազմակերպմանը, պատասխանատուները զեկուցել են, որ նախապատրաստական հիմնական աշխատանքներն ավարտված են։ Քաղաքապետ Տարոն Մարկարյանը հանձնարարել է մեկ անգամ ևս ուսումնասիրել ծառատունկի համար նպատակահարմար տարածքներն ու դրանք ներառել ծառատունկի աշխատանքներում։ Պետք է գույքագրել վարչական շրջաններում արկաազատ բոլոր տարածքները, այդ թվում մայթերի բնաբաժակներն ու ծառատունկի շրջանակում դրանք ևս լրացնել նոր ծառատեսակներով։ Բնապահպանների և մասնագիտացված կազմակերպությունների հետ քննարկումների արդյունքում ծառատունկի համար ընտրվել են հիմնական ծառատեսակները՝ սոսիներ ու գնդաձևակացիաներ, որոնցով էլ պետք է հարստացնենք մայրաքաղաքի կանաչ տարածքները։ Ընդգծել է Տարոն Մարկարյանը, քաղաքապետը նաև հանձնարարել է կանաչապատ տարածքների աշնանային խնամքի շրջանակում նոյեմբերի 1-ից սկսել չորացած և վնասված ծառերի ու թփերի սանիտարականետման և ծառերի ձևավորման աշխատանքները։ Զեկուցվել է, որ շարունակվում է փողոցների, մայթերի ու այգիների սանիտարական մաքրման աշխատանքների նկատմամբ ամենօրյա հսկողությունը։ Քաղաքապետ Տարոն Մարկարյանը բոլոր պատասխանատուներին, այդ թվում վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարել է ակտիվացնել այս ուղղությամբ աշխատանքներն ու հատուկ ուշադրություն դարձնել հասարակական ու արտադրական օբյեկտների տնտեսվարողների կողմից աղբը ոչ սահմանված վայրերում թափելու նկատմամբ և անհրաժեշտության դեպքում ձեռնարկել օրենքով սահմանված անհրաժեշտ բոլոր քայլերը։ Հանձնարարվել է նաև աշխատանքներ տանել փողոցները, մայթերն ու այգի պուրակները տերևաթափից մաքրելու ուղղությամբ, բացառելով կուտակված տերևների այրման դեպքերը։ Անդրադառնալով ասֆալտ-բետոնե ծածկի հիմնանորոգման աշխատանքներին, շինարարության և բարեկարգման վարչության պետը զեկուցել է, որ 18 փողոցներում հիմնանորոգումն ավարտված է, զուգահեռ շարունակվում են ընթացիկ նորոգման աշխատանքները։ Քաղաքապետը հանձնարարել է ակտիվացնել ասֆալտապատման և մասնավորապես ճաքալեցման ու փոսալեցման աշխատանքները։ Բազմաբնակարան բնակելի շենքերի տանիքների վերանորոգման ծրագրով ընթացող աշխատանքների հետ կապված կոմունալ տնտեսության վարչության պետը զեկուցել է, որ մայրաքաղաքի 568 շենքերի հարթ և 597 շենքերի թեք տանիքներն արդեն վերանորոգվել են, ընդ որում 37 շենքում դրանք հիմնանորոգվել են։ Զեկուցվել է, որ մրցույթով հաղթող ճանաչված Յունիգրաֆ X ընկերության կողմից շարունակվում է աշխատանքը թափառող կենթայիների վնասազերծման ուղղությամբ։ Քաղաքապետն անբավարար գնահատելով տարվող աշխատանքները հանձնարարել է ուսումնասիրություններ կատարել և վերանայել համապատասխան կազմակերպության ու հանձնաժողովի աշխատանքը։ Ամեն երկու շաբթի զեկուցվում է այսքան թափառող կենդանի վնասազերծին, բայց թափառող կենդանիները գնալով ավելի շատ անում են, այս ուղղությամբ մեծ փոփոխություններ եմ ակնկալում ձեզանից և վարչական շրջանի ղեկավարներին վերաբերվում։ Դուք էլ պետք է շատ խիստ լինեք, հետևողական լինեք և բացթողումները միանգամից բարձրացնեք, քանի որ 2015 թվականի բյուջեն են քննարկում առաջարկություններ ներկայացնել նոր հանձնաժողովի կազմ, գնումների գործընթացին ներգրավել հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին, հանձնաժողովում առաջարկել Երևանի ավականու անդամներին և բոլորս միասին հսկողություն իրականացնենք այդ աշխատանքներին։ Ապօրինի շնարարությունների և հողազավթումների կանխման ու դրանց հետևանքների վերացման մասով քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության պետը զեկուցել է, որ նախորդ երկու շաբաթների ընթացքում իրականացված ամենօրյա հսկողության արդյունքում հայտնաբերվել և արձանագրվել է 18 դեպք, 12 հասցեներում էլ կատարվել են քանդման աշխատանքներ։ Անդրադառնալով հանգստյան օրերին կարմիր բլուր 5 հասցեում բնակիչների միջամտության հետևանքով գրանցված կոյի ուղատար համակարգի խցանման վթարավերականգնման աշխատանքներին զեկուցվել է, որ քաղաքապետարանի համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցները արագարձանգանքելով խնդրին տեղում կատարել են ուսումնասիրություններ և ձեռնարկել համապատասխան քայլեր։ Ես շնորհակալ եմ MCS-ին, շնորհակալ եմ ոստիկանությանը, որ իրենք արձագանքել են, տեղում են եղել, բայց Երևան ջուր կոմունալ վարչության պետ իր աշխատակազմով վարչական շրջանի ղեկավարը կիրակի օրով, ոչ աշխատանքային օրով, ամբողջությամբ տեղում, լուծումները տալով տեղում է եղել։ Մեզ պետք է, որ մեր երևանցին, մեր բնակիչը վստահ լինի, որ նույնիսկ ոչ աշխատանքային օրը, գիշերվա 2-ը, 3-ը, 4-ը լուսադեմ լինի, քաղաքապետարանի բոլոր ծառայությունները իրենց կողքին են։ Քաղաքապետ Տարոն Մարկարյանը խորհրդակցության շրջանակում Էրեբունի Երևան 2796 տոնակատարությունը բարձր մակարդակով կազմակերպելու և անցկացնելու համար շնորհակալություն է հայտնել քաղաքապետարանի աշխատակազմի բոլոր ստորաբաժանումների, ինչպես նաև քաղաքապետարանի ենթակայության կառույցների աշխատակիցներին։